Դատարկ միջանցքները տարվա սեղանակին Եվրասիա միջազգային համալսարանում անսովոր է։ Կորոնավիրուսի պատճառով քննական ամբողջ գործընթացը կազմակերպում են հեռահար։ Համավարակը այստեղ էլ տնտեսական դժվարություններ է ստեղծել, հաղթահարել են պետության աջակցությամբ, 100% արտոնյալ վարկ ստանալով։ Ցնողներին մոտ նկատեցինք որոշակի դժվարություններ առաջացան, ու մենք նկատ ունելով մեր հեռանկարային ռազմավարական ծնագրերը հասկացանք, որ հնարավոր է, որ շատ բնագավառներում մենք դժվարություններ ունենանք հետագայում, որոշեցինք դիմել աջակցության առաջին ծրագրին։ Սկզբում մերժեցին, պարզվեց բուհը տեխնիկական խնդիրների պատճառով 8000 դրամ ժամկետն անց հարկային պարտավորություն է ունեցել։ Այդպիսի դեպքեր այլ տնտեսվարողների մոտ էլ կային։ Կառավարությունը խմբագրեց ծրագիրը, փոքր պարտավորություններ ունեցողները դարձան շահառու։ Միջազգային համալսարանի մոտ 90 միլիոն դրամ վարկային գիծը 0%-ով հաստատվեց։ Ստացված վարկը մենք կօգտագործենք հիմնականում վարկերը ներողություն հարկերը տալու համար եւ աշխատավարձերը, իսկ մեր ֆինանսական ռեսուրսները մենք կօգտագործենք լաբորատորիաներ ընթարցակելու, ուսանողների ուսման զեղչեր կիրառելու։ Կառավարության առաջարկած առաջին ծրագրից օգտվելու համար ֆինանսական կազմակերպությունները մոտ 1600 հայտ են ստացել, 950-ն արդեն հաստատվել ու 58 միլիարդ 600 միլիոն դրամից ավելի գումարը հատկացվել է։ Կառավարությունը կամ սուբսիդադրում է, կամ դրամի մասը ինքն է վարկավորում իրականացնում, կա վերաֆինանսավորում է իրականացնում, այսինքն կառավարության միջամտության շնորհիվ է, որ այս պայմանները արտոնյալ են դառնում հաճախորդների համար։ Ստացած վարկը տնտեսվարողները կարող են ծախսել հարկեր, աշխատավարձ, կոմունալներ վճարելու, հումք ու սարքավորումներ ձեռք բերելու համար։ Առաջարկվող գործիքից արդեն հասցրել են օգտվել հյուրանոցային, ռեստորանային, գյուղմթերքի վերամշակման ընկերություններ, դիմում են թե Երևանից և թե մարզերից։ Սա գրանտ չի, նվիրատվություն չի, վարկավորումը ենթադրում է որոշակի վերլուծություն, որոշակի հաճախորդի վարկունակության գնահատում, հակառակ դեպքում մենք խնդիրները կմեծացնենք։ Առաջին ծրագրի շրջանակը վերջերս կրկին ընդլայնվեց, տնտեսվարողները կարող են օգտվել ոչ միայն տոկոսադրույքի սուբսիդավորման նախապես սահմանված ձևերից, այլև սուբսիդավորման առավել նպաստավոր պայմաններից։ 2020-ի ընթացքում կանոնադրական կապիտալում առնվազն 50 միլիոն դրամ ներդրում իրականացրած տնտեսվարողի վարկը կսուբսիդավորվի մինչև 36 ամիս, հարտարժույթով մինչև 12 ամիս ժամանակահատվածի համար։ Առավելագույն գումարը սահմանվում է 400 միլիոն դրամը, սուբսիդավորման չափերն ավելանում են 0.5%-ով։